Նաիրա Բադալյան, Արմինֆո։ Պարոն նախարար, նայում եմ փաստաթղթում, որ ամսի 5-ին հաստատել է կառավարությունը, այստեղ գրած է 26 թվականին հնան 5.1, 27-ին 5.3, 5.2 թվերը, ու 5.3, հա, հաշվի եք առել այն հնարավոր հետևանքները, որ կարող են լինել Իրան-Իսրայել հակամարտության արդյունքում։ Միգուցե այդ պահին, հա, չէիք հաշվարկել այդ ամենը, բայց այս քանի օրվա ընթացքում արդեն կա, երևի դուք ունեք դատողություններ, ենթադրություններ, ոնց կանդրադառնա դա մեր տնտեսության վրա։ Միգուցե թիվը ավելի բարձր լինի այս տարվա արդյունքում կամ եկող տարի, թե միգուցե հակառակ պատկերը կլինի։ Ոնց այդ հակամարտությունը կանդրադառնա մեր վրա։ Իհարկե դատողություններ կան այդ ուղղությամբ, տարբեր զարգացումներ հնարավոր են, եւ բնականաբար այդ փաստաթղթի մեջ արտացոլված չի այդ դրա հետ կապված ռիսկերը, թեև մեր բյուջետային փաստաթղթերում մենք ռիսկային սցենար ենք դիտարկում եւ դրա մեջ նաեւ կա, այսինքն եթե դուք նայեք բյուջետային փաստաթղթերը եւ կարծում եմ միջնաժամկետ ծախսային ծրագրում էլ ենք նույն ձևով ներկայացնում, մենք տարբեր սցենարներ ենք ներկայացնում հենց այդ փաստաթղթի մեջ, այդ ռիսկային սցենարների ազդեցությունը նույնպես գնահատում ենք եւ ցուցանիշներն էլ դնում ենք։ Օրինակ, եթե չեմ սխալվում, ռիսկային սցենարներից մեկի դեպքում տնտեսական աճը կարող է լինել 5.1-ի փոխարեն 1.3%։ Հիմա ինչ վերաբերվում է Իրանի եւ Իսրայելի միջև սրացմանը, էլի կան երևույթներ, որոնք բացասաբար կարող են ազդել մեզ վրա, կան երևույթներ, որոնք կարող են դրական ազդել մեզ վրա, եւ դա շատ բան կախված է այդ սրացման աստիճանից եւ կախված է դրա տևողությունից։ Ես ուզում եմ ուղղակի հիշեցնեմ, որ երբ ռուս-ուկրաինական պատերազմը սկսվեց 2022 թվականին, մենք ելնելով 14 թվականի մեր փորձից միանգամից սկսեցինք նայել վատթարացման սցենարներ, բայց իրական կյանքը եղավ մի փոքր ոչ այդպես, բարեբախտաբար, եւ մենք ունեցանք ավելի դրական զարգացումներ դրա հետևանքով։ Հիմա էլ մենք չենք շտապում եզրակացություններ անել, մեր անելիքները մնում են նույնը, այսինքն անելիքների հետ կապված տարբերություն չկա։ Իհարկե մեր գործընկերները նաև էկոնոմիկայի նախարարությունում վստահ եմ զբաղվում են այն հարցով, մեր լոգիստիկ մատակարարումների հետ կապված հարցերը, որը Իրանի միջոցով է տեղի ունենում, ինչպես նրանք կարող են կազմակերպվել այս միջավայրում, որի պատասխանը ես հիմա անմիջապես չեմ կարող տալ, որովհետև անմիջականորեն ներգրաված չեմ այդ աշխատանքներում։ Ներողություն, հարցից շարունակություն, որպես, տեսեք, դրական ազդեցություն, հա, չակերտած, որ դրական կարող են գնահատել, ոնց որ Ուկրաինայի դեպքում եղավ այդ էկզոգեն ֆակտորը, մարդկանց կապիտալի ներհոսք եւ այլն, հասկանալի է։ Իսկ բացասական ինչպես կարող է դա ազդել մեր վրա։ Դե արդեն ասեցի, որ օրինակ դա կարող է ազդել մատակարարումների, որովհետև մեր տնտեսության լոգիստիկայի մի մասը նաև կապված է Իրանից մատակարարումների հետ, դրանք կարող են խաթարվել, երկարացել, երկարել, թանկանալ եւ այլն եւ այլն, այսինքն այսպիսի երևույթներ կարող են տեղի ունենալ։ Չեմ ասում, եթե այսինքն իրավիճակը այնպես սրվի, որ այսինքն միջազգային օրինակ ներդրողները Հայաստանը նույնպես սկսեն համարել ռիսկային միջավայր ներդրումներ կատարելու, դա արդեն կարող է ազդի տոկոսադրույքի վրա եւ այլն, այսինքն բազմաթիվ են այդ գործոնները, որոնք կարող են ազդել դրա համար, սակայն այդ մենք պետք է հետևենք զարգացումներին եւ ընթացս հասկանանք, թե ինչ պետք է մենք անենք, եթե կարող ենք անել որոշ բաներ, որոնք կմեղմեն այդ ազդեցությունները։ Եթե կարելի է, եթե գործընկերներս թույլ տան, դուք դեֆիցիտի կրճատման մասով, հա, ես նայում եմ այս փաստաթղթում գրած է, որ 28 թվականին դեֆիցիտը 574 միլիարդի է հասնելու, ոնց է նախատեսում 30-ին արդեն հնայի 1%-ի հասցնել այդ կտրուկ աճից հետո։ Դե 580 միլիարդը ինքը նվազում է, ոչ թե կրճատ, ոչ թե աճ է, որովհետև դուք մի կողմից թիվ եք ասում, մյուս կողմից տոկոս եք ասում։ Մենք ուզում ենք, եթե տոկոսներով միայն խոսենք, 25 թվականին 5.5-ը, 24-ին ուզում ենք իջացնենք 4.5, 27-ին 3.5, 28-ին 2.7, 28-ին 29-ին Ամեն դեպքում անցած տարի Նաիրա ջան, խնդրում եմ։ 99 միլիարդ, դրա այդ համեմատականով եմ ասում, անցած տարի եթե 399 միլիարդ է եղել, եւ 28-ին էլ լինելու է 534 միլիարդ, այդտեղ աճը կա, այդ մահով եմ ասում։ Աճը նոմինալ է, որովհետև հնան էլ է աճում, դրա համար այդ հարաբերությունը նույնպես աճում է, նոմինալ առումով կարող է ինքը բարձր լինել, բայց ինքը հնայի մեջ ավելի ցածր տոկոս է ունենում։ Հիմա եթե այդ թվերը հետաքրքիր են, ես կարող եմ խնդրել Արշալույսին, ինքը պարզաբանի այդ բոլոր դետալները, թե այդ նոմինալ աճերը ինչ են նշանակում եւ ինչ հարաբերակցություն ունեն, բայց ինձ թվում է ամեն ինչ պետք է որ պարզ լինի այստեղ։